այդ 3 բորշե, 3 ռենջ, 300 iPhone 12 ու ավելին աջարաբեթու։ Ամեն օր մեկ նշան ընտրիր անվճար։ Բարև ձեզ, եթերում 24-ի հարցազրույցն է՝ տաղավարում 0 ցակիցս Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանն է։ Բարև ձեզ, Պարոն Ափինա։ Ամենա էսպես մտահոգիչ հարցից սկսենք։ Կարսում առաջիկայում սպասվում է թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժություն։ Իհարկես առաջինը չէ, բայց ասում են, որ այն իր մասշտաբներով բավականին մեծ է լինելու եւ նախորդներին այսպես ասած գերազանցելու է։ Հետաքրքրական է, սա իր մեջ նոր սparnalik առ հասարակ տարածած արժանանի համար պառնակում է, թե ո՞ր։ Կանդրադառնանք նաեւ վտանգներին, որոնք կարող են հայաստանի համար ցակել դրանից։ Եսենք, եթե հարցը փորձենք դիտարկել ավելի տեսական մակարդակում, ապա հայտնի այն կարկախոսը որ կա, Մեկ ազգ երկու պետություն, турք-ադրբեջանական այսպես միասնականության խորհթանշող, որը դար Ալիև ներդրել շրջանառության մեջ, անցած տարվանից այդ կարկախոսին ավելացել է եւս մեկը եւ բավական ակտիվ շրջանառվում է Թուրքիայում եւ Ադրբեջանում, մեկ ազգ, մեկ բանակ, այսինքն թուրք-ադրբեջանական բանակների միասնություն քան Թուրքիա դեպի Ադրբեջան կան համագործակցություն ընդհանուր բանակի, այսպես հիմքի վրա։ Եվ բնական է, որ այս տեսությունը պետք է նաև գործնական օրինակներ ունենա, եւ զորավարժությունների տայ դա տարբեր այլ գործողությունների միջոցով, եւ մենք տեսանք ցավոksրտի, որ և, Արցախյան ապատերազմի ժամանակ այդ նույն տեսությունը մեկ ազգ մեկ բանակ կյանքի կոչվեց եւ մեր դեմ նաեւ Թուրքիաներ պատերազմում տարբեր մեթոդներ Ինչ վերաբերում է զորավարժություններին, քան որ տեսեք այս երկրները, Ձեր հartsun՝ դուք նշում եք սպառնալիք է, թե ոչ, եթե այսպես հիմք ընդունենք, այս երկու երկրներն էլ, Թուրքիանն էլ, Ադրբեջանն էլ ինքնին սպառնալիք երկրներ են, եւ Հայաստանին, եւ Տարածաշրջանին, եւ Մարտկութանը, եւ ենթապես քաղաքակրթությունը, եւ բնականաբար այդ երկրների կողմից նաեւ զորավարժությունների անցկացումը, այդ սպառնալիքը լավելի է թեժացնում մյուսը որ մենք արդեն արդիտեր ունեցել ենք ծրոցել որ ցանկացած զորավարժությունը իր մեջ բառնակում որոշակի մեսեջ քաղաքական մեսեջ ռազմական մեսեջ եւ այլն եւ հայաստանի հարևանությամբ հայաստանի սահմաններին լայնամասշտաբ զորավարժության անցկացումը թուրք-ադրբեջանական անպայմանորեն մենք կարող ենք նաեւ ընկալել են մեսեջի տեսանկյունից բայց դես, ու՞մ է ուղված այս անգամ մեսեջը արդյոք միայն ան հայաստանին եթե նախոր զորավարժությունը, որը ի դեպ որոշ շրջանակներ այդ թվում ի իշխանական անցած տարբազոր զորավարժությունները անտեսում էին, ասում էին որ վտանգավոր չէ եւ այլն, հիմա էլ կարծում նման տեսակետներ արդեն կան որ այդքան էլ կարեւոր չեն турկ-ադրբեջանական զորավարժությունը, տեսեք, եթե նախոր զորավարժությունները ավարտվեցին արցախյան պատերազմով, ապա եթե այս զորավարժությունները պետք է դառնան պատերազմական գործողություններ, կամ ծիրախավոր են Հայաստանը, ապա մենք դա պետք է հստակ դիտարկենք, որ դա միայն patriotism չմիայն Հայաստանի դեմ, որովհետեւ Հայաստանի վրա հարτσակումը դա patriotism է հապկի դեմ, դա patriotism է Ռուսաստանի դեմ։ Եվ մենք պետք է դիտարկենք արդյոք հիմա կա տարածաշրջանում այնպիսի վիճակ, որը կբերի турկ-ռուսական patriotism կամ Թուրքիա հապկ patriotism բրամար եւ նաեւ վերջինը որ մեր հասարակության մեջ այդ նախորձ զորավարժությունները որոնք ցավոկ ավարտվեցին պատերազմով որոշակի ավելի զ gain են դարձել մեր ուշադրությունը թուրք-ադրբեջանական համատեղ զորավարժությունների վրա եւ բնականաբար դա ճիշտ է որ մենք պետք է ավելի զգոն լինենք բայց ամեն դեպքում այս զորավարժությունները իր մեջ իրենց մեջ բանակուն են, ահա այսպիսի բաղադրիչներ՝ տարբեր այս վերանշված բաղադրիչները, բայց եթե մեկ ամփոփում անենք, ապա այո, սա սпарնալիք է Հայաստանի, տարածաշրջանի եւ մենք ավելով էլ պատրաստ լինենք, այսինքն կամ ընդհանրենք պատասական զարգացում ենք, քան անտեսենք այդ սпарնալիքը, թերագնահատենք այդ սпарնալիքը։ Ինչքանով է հավանական համարում, որ Թուրքիան հենց Հայաստանի դեմ կարող է լայնամասշտաբ պատերազմ սանձազերծել։ Դուք նշեցիք, որ եթե Հայաստան դա նշանակում է ավելի հապկի դեմ։ Որքանով է սահավանական այս իրավիճակում։ Ես էք այս իրավիճակում, եթե նայում ենք նորմալ դրամաբանության սահմաններում, ապա դրա հավանականությունը շատ քիչ է։ Ինչու՞, որովհետև Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ այս պահին չկա այսպես այսպես միյա վիճակ, որը կարող է հանգեստել պատերազմի, օրինակ ինչպես Արցախի արցներ Հայաստանի və Ադրբեջանի միջև։ Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև այս պահին, որեւէ նման լուրջ սրվացության աճjani խնդիր չկա, ինչպես նաեւ ՆԱՏՕի եւ ՀԱՊԿ-ի միջև։ Եվ եթե այս տեսանկյունից ենք նայում, ապա կարող ենք ասել վիճակը, այսպես ասած, ավելի կանխատեսելի մայց մենք չպետք է բացառենք որ այս տարածաշրջանում զարգացումները շատ արագ են տեղի ունենում մենք չպետք է բացառենք որ Թուրքիան եւ Ռուսաստանը գտնվում են շահերի տարբեր բևերներում ինչքան էլ որ նրանք փորձում են տնտեսապես իրեն համագործակցել այլ այնուամենայնիվ դրանք կարբեր բևերներում գտնվող երկրներ եւ ամեն պահի կարող է իրավիճակը սրվել Ա այն որ Հայաստանը թիրախ է Թուրքիայի եւ Ադրբեջանի համար դա հստակ է բայց այս իրավիճակում այս հատկապես վերջին դեպքերից հետո կարծում եմ Հայաստանը այդ tirakh-երի մեջ առանձին մի ա, իր սանդղակն ունի բայց այս պարագայում եթե լինի լայնացավալ ինչ որ հակալսա Հայաստանը միայն Հայաստանը չի լինելու tirakh, լինելու ավելի մեծ tirakh, Հայաստանը ունենալով իր առանձնատուկ դերակատարում։ Մենք պետք է ամեն կերպ խոսապենք, որովհետև այս պարագայում եթե անգամ Հայաստանը դառնա ռազմական գործողությունների հատերաբեմ, դա, դա կորցանարար նշանակություն եւ հետեւան կարև ունենալ Հայաստանի համար։ Օրերսի վերելոծաբման էր տարածաշրջանային գործընթացներին 안դրադարձել եւ առասպէտ Թուրքիայի ցավալած գործողություններին mm -hmm. եւ նաեւ նշում էր որ Թուրքիայում օրինակ եփվում է համաշխարային ռազմի նոր սքիզ որքանով է դուք օրինակ նման կանխատեսում անում ես նման կանխատեսումներ իհարկե անել եմ իհարկե հաշվի առնելով նաև Միացյալ Նահանգներ Թուրքիա առաջիկայում տեսնենք ինչ հարաբերություններ է ունենալու Թուրքիան օրինակ Բայդենի կառավարության հետ ոնց է գնալու նրանց գործողությունները այո դա շատ կարևոր է բայց նաև մենք չպետք է մոռանանք այն հիմքը որի վրա դրված է Թուրք-ամերիկյան հարաբերությունները Եվ անկախ նախագահաների փոփոխությունից կա այդ երկու երկրները իրար կապող մի պլատֆորմ հիմք անցել դարի կեսերից սկսած, որը ունի կարևոր փոխշահավետ նաև որոշակի համագործակցության յեզրի չմորանանք, որ Թուրքիան եւ ԱՄՆ նաեւ ՆԱՏՕ-յական գործընկերներ են եւ այլն եւ ան։ Բայց այն որ Թուրքիան ես վստահորեն կարող եմ ասել, որ այդ պիսի մի երկիր է, որը արտահանում է ճկնաժամ, արտահանում է պատերազմ, արտահանում է լարվածություն եւ մեր նեղ տարածաշرջանում եւ լայն տարածաշرջանում ու աշխարհում։ Դրա համար եւ ավելի ագրեսիվացող Թուրքիան, ավելի հզորացող Թուրքիան, ավելի մեծ ֆրազմական պոտենցիալ ունեցող եւ նաեւ ավելի շատ ռազմամարտունաբերության տեղ տվող Թուրքիա նոր զինատեսակների արտադրող եւնյուն բնականաբար իր այդ սպառնալիք իր այդ անկայունացնող պետություն լինելու դերը դերակատարումը ավելի է մեծանում։ Այնպես որ եթե կոնկրետ, այսպես կանխատեսում չանենք Թուրքիան կսկսի երկրորդ համաշխարհային պատերազմը, թե ոչ, այլ այլ դիտանկյունից նայենք, ապա այո, Թուրքիան ապակայունացնող, սպառնալիք արտահանող երկրի ղարխավիճակ ունի հստակ։ Անդորը այդ սպառնալիքը նաև տեսեք իր ՆԱՏՕ-յական՝ միուս գործընկերոջ Ունաստանի վրա է տարածվում եւ լարվածությունը այդ ճակատում եւս, երբ որոշակի փոփոխություններով այն ամենայնիվ շարունակ Բորմալ քան հիմա Թուրքիայից մեսեջներ են հնչում, մասնավորապես Չավուշօղլուն է դրա մասին խոսում, որ իրենք կարծես թե պատրաստ են Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորման, չնայած Չավուշօղլուն ասում է, որ եթե մենք չխախտենք օրինակ նոյեմբերի 9-ի ձերբերված հայտարարության որևէ կետ, իբրև թե խախտում ենք։ Ինչ մեսեջ է սա ու ինչի համար է արվում։ Էս է կայթ հայտարարությունները Թուրքիայից, ոչ միայն Չավուշօղլուն, այլև անգամ նախագահ Էրդողանը հայտարեց՝ տարբեր ծավակերպումներով, ընդհանրապես Թուրքիայի քաղաքական վերելուցական շրջանակներում նա բավական ակտիվ քննարկվում է Հայաստանի հետ ռազմաների բացում, հարաբերությունների կարգավորում եւ այլ։ Բայց այստեղ պետք է մենք նայենք հרץի ընդհատեքստը, ըստ որում երկու առումով։ Դես է հայտնի է եւ դերասարակությունը կարծում եմ բավական լավ դիրապետում է, որ Թուրքիան Հայաստանի հետ հարաբերությունները հաստատելու համար ներկայացում է երեք նախապայման. Արցախի հարցը, հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցը եւ Թուրքիայի ցարածքային ողջներ ճանունանալու հարցը կամ նրանք զուգակերպում են Կարսի պայմանագրի վերաճանաչման հարցը։ Հիմա Արցախյան հարցը ըստ էության ցավոքսը իրենց համար որոշակյալ լուծված է։ Եվ Հայաստանի հետ Թուրքիան զոհաները ցածելու համար ես ցտահեմ կամ այստեղ կարող եմ ավելի մստա կանխատեսել որը առաջ է քաշելու հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը դադարեցնելու եւ կարսի պայմանագրի կամ Թուրքիայի արածքայինamboxchakakanicuna ճանաչելու նախապայմանները եւ հիմա Հայաստանը այսպիսի թույլ դիմադրողականություն ունեցող Հայաստանը չեմ կարծում որ կարողանալու է կամ ցանկանալու է quam գիտակցելու է որ պետք է դիմアドրի այդ նախապայմաններին եւ քան դուք խոսեցիք նաեւ Չավուշօղլուի հայտարարությունների որ եթե Հայաստանը չխախտի նոեմբերի 9-ի պայմանավորվածությունը ավելին ասեմ Չավուշօղլուի եւ Էրդոգանի միջների հայտարարության մեջ շատ թափանցիկ ակնարկ կա որը տեսանելի է ոչ միայն Թուրքական գետի համար այլ եւ շատ այլ մասնագիտնավոր։ Դեսեք Էրդոգանը ասում է եւ Չավուշօղլուին Հայաստանի հետ հարաբերությունները հնարավոր է overline լավել սահմանները բացել, եթե երկու դա հարց. Հայաստանը ազատվի Անցիալի իներցիայից, Անցիալի սխալ իներցիայից, եւ երկրորդ, եթե Հայաստանը դադարի լինել Սփյուրքի գերի։ Սփյուրքի գերի լինելը թուրքական, այսպես եթե, լեզվից քաղաքագիտական տարբման են, կլինի հրաժարվել հայոց ցեղասպանության պահանջներից։ Անցալի սխալի ներցան դա կլինի կլ տարածքային պահանջներ, հայկական պահանջատիրություն եւ այլն եւ այլն։ Այսինքն, այն ինչ որ հիմա ասում են, եթե կլինի հայ-թուրքական շփումներ, որը կտանի սահմանների ինչ-որ բացման, ես վստահ եմ, որ այս նախապայմանները բաց տեքստով կհարգված եւ այլն դինելու է եւ դրա համար կա նաեւ այլ մեթոդներ, տեսեք մենք հիմա անդրադ խոսում ենք դեմարկացիայի սահմանների, չէ՞։ Օրինակ հայ-ադրբեջանական դե ցույգ կարող է լինել հայ-թուրքական սահմանի դեմարկացիայի հարց ժամաներ բացելուց առաջ իսկ այդ դեմարկացիան խորհրդային շրջանում հնված է եղել կարսի պայմանագրի հիմնան դրա այսինքն թե հայաստանը ตุրքիայից փորձ սահմաններ բացել ապա կարսի պայմանագրի ճանաչման այսինքն հայաստանի կողմից ตุրքիայի հոգային պահանջներից հրաժարվելու հարցը ավտոմատ կկարգավորվի։ Ճիշտ է, հիմա ինքս է տարօնակ տվա, որ մենք խոսանք ընդհանրապես հայկական հոգային պահանջատիրությունից այս պարագայում, երբ մենք կորցել ենք նաև Արցախի մի մեծ մասը։ Բայց այստեղ կա նաև որոշակի ինստիտուցիոնալ շարունակություն։ Մեր պետությունը, Հայաստանի Հանրապետությունը երբեք չի ճանաչել Կարսի պայմանագիրը, երեք նախագահների ժամանակ բաց երբեք չի ասել, որ չի ճանաչում կամ ճանաչում է, խուսափել է այդ հարցից, ասելն որ մենք մեր պատմությունը սկսում ենք մակուր էջից, մեր իրավական պատմությունը, եւ նախորդ պայմանագրելը ըստ էության շատ այսպես նախորդ պայմանագրերին հղում չեն կարել։ Դա խուսափելու միգուցե դիվանագիտական, քաղաքական մանեւվրի մի տարբերակի այն ամենայնիվ դա հաջողվել, որովհետեւ թուրքերի համար Կարսի պայմանագրի ճանաչումը շատ-շատ կարևոր ու շատ զգայուն հարց է։ Եվ միշտ, երբ մենք նայում ենք պատմությանը, ի նայ Ցյուրիխյան արձանագրության ժամանակ ֆուտբոլային դիվանալիցի ժամանակ Թուրքիան ամենքեր բայց терմինը ուզում էր, որ լիներ տեքստում, կարսի պայմանագին։ Մենք միշտ կարողացել ենք խոսափել, այնպես որ շատ նուրբ հարցեր են, ու գուցե շատ neg մասնագիտական հարցեր են, բայց շատ կարևոր են։ Ես էլ ասում եմ Հենվելով Հայ-ตุrkական հարաբերությունների պատմության նախորդ 100-ամյակի վրա չմտնելով դետալների մեջ, բազմաթիվ դերակներ, որոնք ցույց են տալիս, որ Թուրքիայի համար այդ հարցը կարևոր նրանից, է, անկախ նրանից Հայաստանը իմա ինչքան թույլ պետություն է, հողային պահանջատիրության հարց եւ հայաստանի խոցված իրավունքի հարցը, հայ ժողովրդի խոցված իրավունքի հարցը 100 տարի առաջ խոցված, թե 105 տարի առաջ, միշտ կա գոնեկ քաղաքական յենթատեքստ բայց ինչը կա կարծում ներկա իշխանության օրոք հնարավոր է Թուրքիայի հետ ցահմանների ցածման օրակարգը ամեն դեպքում ներկա իշխանության ներկայացուցիչներն ասում են որ Թուրքիայի հետ ցահմանի ցածման օրակարգ իրենք ճունեն մի քանի արումով կամ ասել որ իշխանությունների հայտարարությունները եւ ովեւե վստահություն չեն նշնչում եւ հատկապես նա մաստեր ռատեգիական կարեւորության խնդիրների հետ կապված երկրորդ ես չեմ باحար որ այս իշխանությունների ժամանակ կարող են նման հարց առաջ գալ եկեք նաև չմոռանենք որ այս իշխանության տարբեր ներկայացիչներ նաև խոսում են սામանների ծառման մասին, արեվտուր, ապա շրջափակում, տնտեսական իրավիճակի փոփոխություն եւ այլ եւ այլն, այլ, ընդ որում խոսում են պատերազմի ավարտից անմիջապես հետո հիմա այլ չառնակում են խոսել եւ մյուսը որ Հիս հոսկիսի մեջ ասացի որ մեր պետությունը գործրել է դիմアドրուականության մեծ չափաճայինը եւ նաեւ այս իշխանությունների պատճառով եւ այս պարագայում ուրեմն Հայաստանին կարող է ոչ թե առաջարկվել այթուրքական process քսել կամ սահմանվածել այլ Հայաստանին կարող է ուղակի պարտադրվել ճիշտ այնպես ինչպես պարտադրվեց նոեմբերի 9-ին ինչպես պարտադրվեց հունվարի 11-ի հայտարարության ստորագրումը եւ ինչպես կարող է պարտադրվել շատ այլ երևույթներ։ Եթե պետությունը չունի դիմադրողականություն, կործրել է իր ցօրձիկները միջազգային քաղաքականության մեջ աշխատելու, ամեն ինչը նրան կարող են պարտադրել ցածոկ սրտի այս պարագային իշխանությունները եւ պետությունը դրան դրանց հետ համակերպվելու եւ միակ բանը որ կարողանալ ինքնախապերության ոճի հայտարություններ անել, ինչպես հիմա անում են, որ հորդալի 11-ը դա ապա շրջափակում է որը ընդհատում է լայն տնտեսական զարգացման հորիզոնը Հիմա դրանք կանդրադառնանք, բայց պաշտոնյաներից մեկը օրինակ ասում էր, որ մենք ամեն դեպքում պետք է փորձենք երկարատև խաղաղություն ունենալ մեր բոլոր հարևանների հետ։ Իսկ ո՞վ է դեմ խաղաղությանը։ Այսինքն, եթե մենք մեր կողմից որևէ կայլ չանենք, ո՞նց ենք կարողանալ ու ապահովել կամ գալ հասնել այդ երկարատև խաղաղությանը։ Իսկ խաղաղությունը համամարդկային արժեք է։ Բոլորս էլ ցկտում ենք խաղաղության, եւ անհատական մակարդակով եւ պետական։ Ա, բայց, է բայց խաղաղությունը նաեւ իր հաստատման, եթե կարելի ասել, խաղի կանոններն ու օրենքներն ունի։ Եթե կող դիմացին քեզ ատում է եւ շահարկում է ատել ու մտածում է քեզ ոչնչացնելու մասին, ինչպես օրինակ Ադրբեջանը, որ Եթե դե, հիշում եք վերջին օրերին այդ փաստերը, չէ՞, հ հարաբերակված որ արդյոք Ադրբեջանում հարցում էր արվում կսپانեն հայ երեխային, թե ոչ։ եվ, Այսինքն, եթե մենք գործունենք մի պետության ու հասարակության հետ, որտեղ քննարկվում է հայ երեխային սպանելու հարցը, որտեղ երկրի նախագահի մակարդակով բացում են մեր սրբությունները, վիրավորում են մեր պետականությունը, մեր բանակավալն ու այդ պետությանը հիմա խոսել խաղաղության մասին, ի՞նչ ասեմ, ոչ պային բարոյական չէ, այլև իրատեսական չէ, լավ, մեgħը ասած իրատեսական չէ այդ պետությունը, քո է չի ուզո խոսել խաղաղության մասին։ այդ պետությունը ասում է, որ մայրաքաղաք Երևանը դահին ադրբեջանական հող է։ Դու ինչպե՞ս էս իր հետ խաղաղություն հաստատելու այս պարագայում։ Իսկ թարապես խաղաղություն հաստատելը շատ լավ, այսպես մոտեցում է, բայց Այս բարդ տարածաշրջանը ունի նաև, ելեմ ասում, իր խաղի կանոններ՝ Թուրքիայի հետ խաղաղություն հաստատելու, Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատելու։ Դրա համար այդ հmտություններից այս իշխանությունը զրկված է եւ ապացուցել է, որ այս անցնող տարիների ընթացքում նա ոչ մեն խաղաղություն չկարողացավ հաստատել, այլև լարեց իր հարաբերությունները օրինակ Իրանի հետ, որի հետ մենք շատ լավ հարաբերություններ ունենք բայց մի քանի ազգուշ քայլեր, ազգուշ հայտարարություններ եւ այլն, եւ որոնք հայ իրանական հարաբերություններում էլ կարող են առ, առաջացած որոշակի սառնություններ Վրաստանի հետ եւ այլն եւ այլ։ Այսինքն, այդ մասին խաղացն մասին եւ դրան հասնելու մեխանիզմների մասին այս իշխանությունը չի կարող խոսել առարկայական, որովհետեւ ինքը չունի այդ հմտություններն ու գործիքակազմը դրան հասնել։ Իսկ մերձավոր արևելքում, ça թույլ տվեք ասել որպես արևելագիտ։ Երկարատև խաղաղություն երբever շատ դժվար է եղել հասնել։ Շատ դժվար է այդ մեխանիզմները որ կարող ենք հասնել նման իրավիճակի։ Անհնարին չէ, բայց պետք է դրան հասնել հմուտ գործիքակազմով նոր բազմերձավոր արևելքում հաստատել խաղաղություն դա լիովին այլ բան է, քան խաղաղություն հաստատել ճիշտ սկանդինավներում կամ արևմտյան եվրոպայում, այլ խաղի կանոններ են գործում։ Ինչ խոսք պետք է ձգտենք դրան, բայց ոչ մի երկապարանից հայտարություններ։ Ինչո՞ք, պարոն Մելքոնյան, կասկածի տագ դնում Հայաստանի համար արթունավետությունը կոմունիկացիաների ցածման։ Կասկածի տակ եմ դնում, որովհետև դրանք ներկայացվել են օրհեստականորեն եւ դրանց մեջ կա ինքնախապվեյցան մեծ դոզա։ Ասեմ ինչու։ Հայաստանը, այո, շրջաֆակման որոշակի կարգավիճակում է եղել տասնամյակներ, մենք բոլորըս գիտենք, բայց եւ Հայաստանը միշտ էլ ձգտել է իդեպ նայք Թուրքիայի հետ էլ մենք հայտարարել ենք, որ մենք միշտ կողում ենք սահմանների բացման առանց նախապայման։ Բայց այնինչ հիմա է տեղի ունենում, հա նույն հունվարի 11-ի պայմանավորվածությունը Մոսկվայում а ոչ թե ուրեմն ապա շրջափակում է կոմունիկացիաների այլ դա կապիտուլյացիոն ռեժիմի շարունակությունը մեզ պարտադրված էս կապիտուլյացիայի շարունակությունը որը հրամցվում է կամ որը ներկայացվում է տարատեսակ այլ ձևակերպումներով փոխադարձ ուրեմն փող շահավետ ուրեմն պայմաններով ապա շրջապակում եւ այլն։ Եվ դա այև ինչու է մերս կասկածի դակը ծոր, որտեւ նա ինք դրա տեխնիկական կողմին։ Ինչպես է ապա շրջապակվելու, ասենք օրինակ Հայաստան-Ադրբեջան այդ հարցը կոմ համաների հարց։ Արդյոք այդ երկադգից ընդհանրապես կարողանալու է աշխատել Ադրբեջանի տարածքով հայկական բերները հասնել Ռուսաստան։ Արդյոք դա տեսապես շահավետ է լինելու։ Արդյոք մենք տեղյակ ենք, թե ադրբեջանը ինչքան է պանջելու պա գումար իր տարածków այդ դերների փոխադարման համար։ Կա անվտանգության երաշխիք հայկական բերերի, այն օրնակ բերերին ուղեկցող անձանց անվտանգության հետ կապված ադրբեջանի տարածքում։ Իսկ հակառակը կարծես թե կա, չէ՞, որ Մեղրիով Միջանցի պարագայում, եթե որ ադրբեջանը Մեղրիով Սյունիքով պետք է միանան Ղիջևանի, կարծես թե ռուս խաղապահները պետք է եւ հայաստանն ու պետք է ապօեվի նրանց անվտանգությունը ադրբեջանից ոչ թե նախիջևան իսկ գրված է արդյոք հայկական բերները նման անվտանգության մեխանիզմեր ուներ ադրբեջանից ոչ թե ռուսաստան հաստնելը թե ոչ հենց սկզբից դիմアドրելու փոխարեն գոցես սпасենք աշխատանքային խմբի առաջին աշխատանքները նույն ձեր նշած հարցերը կարող են ամփոփված գնենալ շնակման առաջվա դարձնել բայական թող լինեն բայց եկեք չմոռանանք նաեւ այն անցյալը որ կա որ անգամ խորհրդային շրջանում հայկական գնացքները ադրբեջանով, որը նույն պետության մի մասն էր կազմում, անցել են շատ վատ պայմաններով, ոսկացած որ հասարակ ժողովուրդը քար կոծել է այդ գնացքները վերջացրած տարատեսակ այլ խնդիրներով։ Եվ նաև տեխնիկապես որոշ տեղեր մենք գիտենք երկատգից սուղակի չկա ինչպես է տեղի ունենալու այդ կոմունիկացիայի վերականգնումը, բայց դա փոխարեն առաջնայինը ես ինչքան հասկանում եմ, ճանապարհը Սյունիկով Նախիջևանին կապվող։ Մնացած բոլոր հարցերը ստորադասված են, գերիների հարցը չի չեն կարողանում լուծել։ Գերիների հարցը ստորադասված են, է, առաջնայինը միայն Ադրբեջանը Նախիջևանին կապելու այդ հարցը։ Դա է սբարնալիքը։ Նախ սբարնալիքը երկրորդը, երկրորդըլ դա էլի այդ կապիտուլյացիոն ռեժիմի շարունակությունն է, որը, այսինքն, հաղթող պետության համար ապահովում են իր պայմաններից պահանջներից մեկը՝ Նախիջևանի ճանապարհը։ Իսկ Նախիջևանի մեղրիով կամ Սյունիքով այդ տարածքը դրամադրելը, ինչ սպառնալիքեր ու միջبارնակում բազմաթիվ սպառնալիքներ կան, դրանից եթե երկու պատմական ու քաղաքագիտական առասեմ, ասենք 100 տարի շարունակ թուրքերը ցանկացել են ցամակով Նախիջևանը կապել Ադրբեջանի հետ։ 70 ուղի 100 տարի առաջ դա ձգտում էր անել Քեմալ Աթո Թուրքը Թուրքիայի հիմնադիրը, անցնող տասնամյակներում փորձում էին դա անել սովետական Ադրբեջանի ղեկավարները, որը չի ստացվել անկախությունից այդ սովետական ուժամ փլուզումից հետո այդ տարածքը Սյունիքը Թուրքական, պաշտոնական հռետորաբանության մեջ Թուրքիայի նախագահների ելույթներում կոչվում էր անիցիալ սեփ որը խրված է Թուրքիայով Ադրբեջանի հետ հիմա այդ ամեն ինչը արագ լուծվում է ճդեհը դրա համար է պայքարել մեր տարբեր երախտավորներ դրա համար են պայքարել սովետական հայաստանի շատ ղեկավարներ դրա համար են պայքարել որ ը չտան այդ ճանապարը կամ չփորձեի Ադրբեջանը այդեղ ունենալ իրանը։ Կամ այս ամենը ճանապար է, ոչ մի ջանց, ոչ մեղրիի մասին է խոսվում, ոչ որևէ տարած զիջելու մասին է խոսվում, այլ ցամենը ճանապար, կոմունիկացիայի մասին է խոսքը։ Նախ դա այդքան այդ, այդ պետքի այդքանը վստահ լինել, որ դա միայն կոմունիկացիայի հարց է, այս պարագայում, այս պահին գոնե այդպես է այդ նշվում, բայց Եկեք նայենք քարոշչական դիտույթում եւ քաղաքական, հա, դիտույթում։ Մե պատմականը խոսեցինք, քաղաքականը տեսեք։ ա, Այս ամբողջ կոնֆլիկտի մեջ, եթե դուք ուղղակի վերլուծեք Թուրքիայի նախագահի ելույթները, ապա առաջնային կարևորությունը բացի այդ լիրիկական զեղումներից, որ մեր ադրբեջանցի եղբայրները հետ վերադարձեցին իրենց հողերը եւ այլն, դա մի կողմ է։ Ամենակարևորը սառը քաղաքագիտական ձևակերպումը եւ ձեր կերպերում է Էրդողանը մատնանշում է այդ Միջանցքի, այդ ծեր նշան ճանապարհի ձեր կերպերում։ Պատկերացնում եք Էրդողանի համար այս ամեն ինչի մեջ կարեւոր լինել միայն այդ փոքր ճանապարհը։ Եթե դա իրոք միայն կոմունիկացիոն ճանապարհ է։ Սա մեկ։ Երկրորդ, եթե մենք նայում ենք այն քարտեզները, որ հրապարակվում են, թե ինչպես է Թուրքիան, Նախիջևանով, Ադրբեջանով միանում հյուրքալեզու այլ ժողովրդներով բնակեցված տարածքները պետություններ եւ իվերջո նաեւ գաղափարախոսական կողմը այսքան տարի ադրբեջանում մի գաղափարախոսություն է որի շուրջ նաեւ ձևավորուել այդ ադրբեջանական ինքնությունը Ղարաբաղի գաղափարախոս Ղարաբաղը հետ վերելու գաղափարախոս հիմա ինչոր կերպ մի մասով դոնեն դրան հասել են ադրբեջանցիները Հիմա նոր գաղափարախոսություն է առաջ քաշվում, նոր նպատակ, որն է դա՝ Զանգեզուրը։ Զանգեզուրի շահթում։ Դուք արդեն կարող եք նույնիսկ տեսնել ադրբեջանական լրատվական դաշտում տարբեր, տարբեր վերլուծություններ, հաղորդումներ Զանգեզուրի այս կամ այն տարածքի մասին։ Հիշում ենք վերջերս ինչ որ ադրբեջանցի կապանու մեր մանկալիս ցույց տալով իբրև թե Ադրբեջանը բնակ տարբեր նախքին տարածքներ, շուրնուխից շատ ակտիվ ռեպորտաժներ եւ այլն նոր գաղափար, Զանգեզուրը ազատագրելու գաղափար։ Եվ այս կոնտեքստում, տեսեք, այն գաղափարը, որը ուզում են իբրև թե Զանգեզուրը ազատագրել, ահա այս ճանապարհը անցնում է իրենց երազած կամ նոր ինքնություն ձևավորող Զանգեզուրով։ Վտանգավոր է դա, թե ոչ, այն параգայում, երբ որ Ադրբեջանը այդ տարածքները համարում է իր տարածքները։ Իհարկե, այո, կարող է այս օրը վտանգավոր չէ, վաղը վտանգավոր չէ, ես վաղը չեմ իսորը, դա դառնալու են նոր վտանգ, այսինքն մենք այդ ճանապարհը տալիս ենք ինչի դիմաց։ Եթե այդ ճանապարհի դիմաց մենք կստանանք Արցախի անկախությունը, Եվ այդ ճանապարհն է վերահսկվեր մեր կողմից որպես ուղակի կոմունիկացիոն ճանապարհ։ Շատ լավ, բայց մենք ça տալիս ենք որպես կապիտուլյացիայի հետևանք, որպես մեր partության մեզ որպես պարտադրված մի խայլ եւ այս պարագայում ինքներս մեզ խապենք, ասենք ça ուղակի որը փոքր ճանապարհ է ոչ մի վտանգ չկա կարտում ճիշտ։ Ամբողջենք մեկ բառով, այսինքն նշանակում է շատ դեպքերում Հայաստանը партադրված կարող է այս կոմային քայլին գնալ կամ նրանք ուղակի պարտադրեն այս կոմային հայտարարությունը՝ թուղթը պայմանագրի վրա ստորագրել։ Եկեք ի՞նչի այլ վարկած կա։ Մենք չենք տեսնում անգամ նույն հունվարի 10-11-ի բանակցություններից հետո ուղակի կարելի է նայել անկերեսային 3 լիդերների ելույթներին՝ Պուտինի, Ալիևի եւ Փաշինյանի։ Ինչ էր ասում Պուտինը, ինչ էր ասում Ա ինչ էր ասում Փաշինյան որ ցավոք մեծ չաջողվեց գերիների հարցը լուծել, այս հարցը լուծել եւ այն իսկական միակ ցավոք ցավով սկսվող նախադասությունը եւ չլուծված խնդիրների բարձայնում արվում է Հայաստանի կողմից։ Իհարկե, ձեր դի, դիտարկումը շատ ճիշտ է, Հայաստանը անում է արտադրված ֆայլեր, Հայաստանը խաղացող ցավոք սրտի ինքնուրույն չէ եւ ստիպված է անել այն ինչ որ թելադրվում է իրավիճակի եւ այլ պետությունների կողմից։ Սա կորցանարը պետք է Հայաստանը այս կորցանարար ընդհասկը կանգնեցնի, վերականգնի, ուղի իր մեջը վերականգնի իր արժանապատվությունը եւ փորձի խաղալ արժանապատվի սկզբունքների վրա հանուն մեր պետականության ազգիշային։ Այստեղ իշխանություն, պայքար, այս կամ այն ուժեր, դրանք բոլորը երկրորդական է, այստեղ բոլորը իսկ մի նավի մեջ են, անկամ այդ ֆեյքերը այդ նույն նավի մեջ են։ Շնորհակալություն ձեզ համար։ Շնորհակալություն։ Զրուցակիցըս Թուրքագետ Ռուբեն Մելքոնյանն է